Արդեն 5-րդ օրն է Թշնամի փակ է պահվում Գորի Ստեփանակերտ ճանապարհը եւ 120 000 մեր հայրենակիցները հումանիտար աղետում են, ոչ թե շեմին են, այլ հենց աղետում են, կարող ենք ասել։ Խնդրեմ ավել հարց չտամ, պետք է խնդրեմ մանրամասն ներկայացնեք իրավիճակը այդտեղ, ինչպես է, ինչ խնդիրներ կան եւ առհասարակ տրամադրվածությունը ոնց է։ Այո, ըստ էության մենք արդեն 6-րդ օրն է, ինչ այսպես անխափան շրջափակման մեջ ենք, անընդմեջ, բայց ըստ էության շրջափակման մեջ ենք դեռևս դեկտեմբերի 3-ից, երբ առաջին անգամ Ադրբեջան իրեն թույլ տվեց նման քայլ, եւ այն ժամանակ դեռ արդեն իսկ հա ասում էինք, որ հաջորդը ավելի հուժկու է լինելու։ Եվ հենց այդպես էլ եղավ, որովհետև ամեն դեպքում մեր վաղեմի, հա, Թշնամուն մենք շատ լավ գիտենք ու նրա յուրաքանչյուր քայլից կամ շարժումից հետո գիտենք հաջորդի ինչ է լինելու, ամբողջ խնդիրը նրանում է, որ պատասխանատուները ինչու որևէ քայլեր չարեցին եւ պատրաստ չէին եւ դեմը չառան ընդհանրապես այն, ինչ որ հիմա կատարվում է Արցախում, ըստ էության ես ասեմ, որ այո, հումանիտար աղետի մեջ ենք կամ այդ աղետի շեմին ենք, երևի թե առանձնապես տարբերություն չկա, բայց պետք է փաստել, արձանագրել այն, ինչ որ կատարվում է եւ ինչ խնդիրներ կան Արցախում։ Խնդիրները ըստ էության հիմնականում կապված է առողջապահության ոլորտի հետ, որը այս պահին անհաղթահարելի է։ Այսինքն մենք ունենք ծանր վիճակում գտնվող հիվանդներ, որոնք շտապ անհետաձգելի օգնության կարիք ունեն Հայաստանի Հանրապետությունում եւ իրենց կարիք կա, այսպես անհետաձգելի է նրանց տեղափոխումը Հայաստանի Հանրապետություն, որից զրկված ենք մենք։ Պլանային վիրահատությունները չէին կատարվում, երևի թե վերականգնվի դա, կապված էր դա գազի անջատումների հետ։ Ընդհանուր առմամբ այո, հիմա ծանր է այնքանով, որ բավականին շատ ընտանիքներ կան, որոնք կիսված են, կան մոտ 270 երեխա, ովքեր գտնվում են Հայաստանի Հանրապետությունում եւ փաստորեն զուրկ են ծնողական խնամքից, այսինքն ծնողները այստեղ են իրենք Հայաստանի Հանրապետությունում, տարբեր միջոցառումների մասնակցած երեխաներ, որոնք մնացել են շրջափակման մեջ արդեն մյուս կողմում, չնայած որ մեր հայրենակիցները միշտ այսպիսի ժամանակներում շատ ջերմ են, շատ այսպես հոգացությամբ պարուրել են եւ որևէ ինչ որ խնդիրներ չունեն երեխաները, բացի այն, որ իրոք սա, չգիտեմ, անտանելի է, երբ ծնողը երեխայից հեռու է եւ ոչ երեխան ծնողի մոտ գնալու հնարավորություն ունի, ոչ հակառակը։ Եթե անդրադառնանք, ինչ իրավիճակ է տիրում Արցախում արդեն 6 օր շարունակ, ապա ասեմ, որ այստեղ եւս ես մի փոքր չեմ ընդունում, ոչ թե մի փոքր, ընդհանրապես չեմ ընդունում մեր հայրենակիցների այն պահվածք, երբ փորձում են այս իրավիճակը նկարագրել իբրև թե Արցախում խուճապ է, Արցախում բացարձակ չկա խուճապ, կամ Արցախում խանութներում երրակի քառակի գնաճ կա, ինչ-որ սենց պարենի շատ լուրջ խնդիրներ կան, իհարկե պարենի խնդիրներ կառաջանան երկար շրջափակման դեպքում, բայց դա ընդհանրապես խուճապի տեղ չի տալիս, որովհետև նախ արցախցիները բավարար շարժ կուտակած եղել են ընթացքում պահածոների տեսքով, նաև խոսում ես մարդկանց հետ ու բոլորն ասում են, որ ինչ է եղել, դիմակայելու ենք, թող ինչ-որ մի ապրանքատեսակ էլ չլինի, հոդա չի աշխարհի վերջը կամ կյանքի վերջը։ Եղել եմ 3 օրերի, համենայն դեպս վերջի 3 օրերի ընթացքում խանութներում, շատ հիմնականում մեծ խանութներում, որտեղ ավելի շատ է առևտուր կատարվում, ես որևէ գնաճ չեմ գրանցել, չկա 1 դրամի տարբերություն նույնիսկ։ Մարդիկ ուղակի կան, մարդիկ հա, որոնք, եւ դա նորմալ է, հա,
120.000-ի մեջ ոնց են լինի, մի 20.000-ը միգուցե խոճապի մեջ են այդ առումով եւ ավելի շատ բարեն են գնում, քան մնացածը կամ մնացած օրերին եւ դրանից կա ինչ որ ապրանքատեսակների սակավություն, բայց դա բնավ չի ազդել եւ գնաճ տեղի չի ունեցել։ Իհարկե կլինեն եզակի դեպքեր, ենթադրենք փոքրիկ խանութների, սեփականատերեր, ովքեր կլինեն, որ օգտվել են նաեւ այս իրավիճակից, ապա նման մարդկանց պետք է ուղղակի տեղում, հա, հենց գնորդները կամ այսպես գնումներ չկատարեն նման խանութներից, կամ ուղղակի ամոթանք տան նման սեփականատերերին եւ կարծում եմ, որ այս ձեւով հարցը ավելի հեշտ լուծելի կլինի, քան սոցիալական ցանցերում ընդհանրացնել եւ բոլորին դա վերաբերի։ Տրամադրությունների մասով ասեմ, որ 6 օր է նույն տրամադրությունն է եւ ամենևին էլ գազի անջատումը կամ միացումը որևէ կերպ չփոխեց այդ տրամադրությունները։ Իհարկե ավելորդ անհարմարությունից անցանք ավելի հարմար միջավայրի, բայց առաջին իսկ օրվանից իհարկե ես ինչպես նշում եմ, չի եղել խոճապ, իրոք չի եղել ու չկա հիմա այլ խոճապ, որ կողքից նայելիս նույնիսկ տպավորություն է, որ մարդիկ ուղղակի իրենց առօրյայով են զբաղված, չնայած այդ ֆոնի վրա երևում է մտահոգությունը, անհանգստությունը, նաև այդ ամենի այսպես ֆոնի վրա նաև լարվածությունը։ Ինչու? Որովհետև Արցախը օրեր առաջ, այսինքն այն շրջափակման օրը, հաջորդ օրը որոշում կայացրեց, որ չի կատարելու Ադրբեջանի որևէ անհամաչափ պահանջ։ Եվ այդ պահանջը հիմնականում արտահայտվեց ազգային ժողովի հայտարարության մեջ, որը հենց ցուցադրությունն է ժողովրդի պահանջի, որտեղ ասվում էր, որ որևէ անհամաչափ պահանջ չի ընդունվելու Արցախի կողմից, այսինքն նույնիսկ բոլորը եւ արդեն իսկ կային, հա, այդպիսի առաջարկներ, որ միգուցե լսվի, կատարվի ադրբեջանցիների իբրև թե բնապահպանների պահանջը, այստեղից միանգամից ոչ է ասվել նման առաջարկներին, որովհետեւ մենք հենց ցավոք սրտի շահառուն ենք Արցախում բնակվող հայերս այն բոլոր զիջումների, որը արվել է մեր մեջքի հետևում, մեր թիկունքի հետևում առանց մեր գիտության, այսինքն անընդհատ մաս-մաս ինչ-որ զիջումների Արցախի հաշվին գնալով, մեր հաշվին, բոլորի հաշվին գնալով, մենք հասցրել են ի վերջո այս վիճակին, եւ այս անգամ Արցախը որոշում կայացրեց, ու այդ որոշումը չտրվել որևէ սադրանքի ճնշումների եւ չգնալ զիջումների, անհաջապ զիջումների, եւ դրանից ելնելով մարդկանց մեջ կա այդ արժանապատվության զգացում, այսինքն արժանապատվության, որ մենք կարողացել ենք որոշում կայացնել եւ այդ որոշման արդյունքում պատրաստ ենք նույնիսկ կանգներ կրել։ Ու գիտեք, երբ գազամատակարարումը վերականգնվեց, այդ օրը անմիջապես ես էլի սկսեցի շրջել քաղաքում եւ նորից չտեսա փոփոխություն, այսպես որևէ փոփոխություն մարդկանց պահվածքում կամ տրամադրություններում, որովհետեւ եթե մի փոքր տարբերություն կար, ապա դա, որ այդ արժանապատիվ պայքարի արդյունքում մենք հաջողություն գրանցեցինք, փոքրիկ հաջողություն, որը կարող է կրկին անգամ աշնամի զրկել մեզ դրանից, բայց միևնույն է, դրանից մեր կամքը չի կոտրվելու, որովհետև միևնույն է, գրանցած հաջողությունը զուգահեռ կամ մտահոգությունը եւ անհանգստությունը, եւ գիտակցումը, որ այսպես արժանապատիվ պահվածքի արդյունքում մենք ոչ միայն կարող ենք փոքրիկ հաջողություններ, այլ նաեւ հաղթանակներ գրանցել, եւ նաեւ անմաս են դրանից մեր Հայաստանում մեր հայրենակիցները, Սփյուռքում մեր հայրենակիցները, ովքեր փորձում են ճնշում գործադրել տարբեր միջազգային կառույցների վրա, պարզապես այստեղ ես կնշեի մեր անհանգստությունը այն առումով, որ ճնշում չենք տեսնում Հայաստանի իշխանությունների վրա, որոնք ուղղակի պատասխանատուն են այն ամենի, ինչ տեղի է ունենում Արցախում, եւ դրանից մի փոքր մտահոգություն էլի կա Արցախում, որ ինչու այդ ուղղությունը չի եւս այդ ուղությամբ եւս չեն գնում մեր հայրենակիցները, երբ այստեղից Արցախից եւ փնչեցին, հա, ժողովրդի խոսքը ազգային ժողովի հայտարարության միջոցով, այնտեղ հստակ նշված էր, որ պահանջները Հայաստանի Հանրապետության իշխանություններից են, ակնկալիքները ռուս
Հայաստանի դաշնության իշխանություններից եւ միջազգային հանրությանը կոչ էինք նաեւ արել, ինչպես այս հյուրքի մեր հայրենակիցների, բայց ցավոք սրտի այս մեր հայտարարությունը Սա է մի փոքր մտահոգության տեղի տալիս, որովհետև ի վերջո այս ամենի պատասխանատուն եւ մեզ այս մեր այս վիճակում հայտնվելու ամենագլխավոր պատասխանը իրավիճակը Արցախում, բայց ասեմ իրականում որևէ կերպ մենք չենք կոտրվում, իրոք դժվար է, 6-որ արդեն 6-րդ օրն է, որ շրջափակման մեջ ենք, դժվար է որպես ծնող, երբ երեխատ կողքը չէ, դու իրեն մեկ օրով ուղարկել ես ինչ-որ միջոցառման եւ արդեն 6 օր է քո անչափահաս երեխան ուղակի հեռու է եւ դու չգիտես ի վերջո ինչպես է հանգուցալուծվելու այս ամենը եւ ինչպես ես դու կարողանալու ի վերջո հասնել քո երեխային կամ քո երեխան քեզ։ Ասացիք, որ նաև կան կոնկրետ պահանջներ Հայաստանի իշխանություններից, բայց վստահ եմ հետևել եք ու տեսել եք, որ երես Հայաստանի ժողովի մարտահրավերներ հրավիրած, որտեղ ԿՊԱԿ-ները հերթով մեղադրեցին ռուս խաղապահներին, ռուսներին, մասնավորապես օրինակ Վիգեն Խաչատրյանն ասաց, Ռուսաստանը ուզում է մեզ պատերազմի մեջ ներքաշել, այդպես իրենով անել Հայաստանը։ Գագիկ Մելքոնյանը դրանից առաջ հայտարարում էր, որ Ռուսաստանի ռուս խաղապահները պետք է շանս տանեն ադրբեջանցիներին։ Ալեն Սիմոնյանն ասում էր, որ հուսով ենք այս անգամ ռուս գործընկերները մեզ հուսախաբ չեն անի։ Այս կոչերի եւ դրանց հետևանքների հետ կապված ձեր տեսակետը։ Կառավարության իստի ժամանակ էլ իրենց շեֆը, այսպես ասած, այսինքն Նիկոլ Փաշինյանը, էլի 5 րոպեից ավել խոսեց, ամբողջ ժամանակ նկարագրում էր, թե 2 տարվա ընթացքում հենց իր արարքների արդյունքում ինչ խնդիրներ է եղել Արցախում, հերթով նորից կարդալ նոյեմբերին Ադրբեջանի կողմից չպահած կետերը, նշում էր, որ Ադրբեջանի իշխանությունները պատասխանատու են, որովհետև իրենք են ստորագրել, բայց որևէ կերպ, հա, մեղադրում էր նաև ռուս խաղապահներին, հիշեց նորից քարագլուխը, երբ դա իր ուղիղ անմիջական պատասխանատվությամբ է հանձնվել մասամբ ճշնամուն, բայց չգիտես ինչու շրջանցեց այն բանը, որ այդ երակողմ հայտարարության տակ պահանջատեր կողմը հենց ինքը պիտի լինի եւ ստորագրողը ու միանձնյա որոշումով ստորագրություն դնողը հենց ինքն է։ Եվ սա իրենց գործելավոճն է, սա եւ նայում ես իր ուսապարկերի կամ դատարկ տակառների զրնգոցին, այսինքն այդ ԿՊ-յականներին, իրենք տեսեք այնպիսի արտահայտություններ են անում, որով ուղիղ խփում են էլի Արցախին, այսինքն տեսեք կամ չեն գիտակցում, կամ չգիտեն, որ խաղապահը չի կարող ուժ գործադրել, խաղապահ բառը գոնե հասկանան ինչ է նշանակում, եւ եթե իրենք այդքան լավ են պատկերացնում, ուրեմն թող գան իրենք են շանսատականին, ես վստահ եմ, որ իրենց ադրբեջանցի հարազատները թույլ են տալու, որ իրենք գան հասնեն այստեղ, դե թող գան հասնեն այստեղ, մոտենան ադրբեջանցիներին, այդպես շանսատական են, որովհետեւ այս ամենի պատասխանատուն, որ նաեւ ռուս խաղապահը չունի, հա, այն լայն հնարավորությունները ինչ որ հարցեր լուծելու, հենց մեղավորությունը իրենց վարչապետինն է։ Այնպես որ սա շատ ավելի խորքային է, ես կուզեմ անդրադառնալ իրոք այն իրականությանը, որի մեջ մենք ենք գտնվում։ Առ այսօր փաստորեն Արցախի հանրապետությունը, քանի որ մենք արդեն իսկ 6 օր է Արցախի հանրապետությունը, Արցախում բնակվող հայերը, Արցախի իշխանությունները բացարձակ մենակ են։ Մենակ են այն ամենի հետ, ինչ որ կատարվում է, եւ ինչպես մնացած միջազգային կառույցները, ես նույնիսկ կառանձնացնեի այդ առումով մի քանի կառույցների, որոնք ավելի տեղին հասցեական եւ գործողություններ են արել եւ կոչեր են արել, քան Հայաստանի իշխանությունները, եւ իդեմս Հայաստանի իշխանությունների սա հերթական ցուցադրություն է, որ իրենք միանշանակ ձեռքերը լվացել են Արցախից եւ իրենց հայտարարություններով, ինչպես բազմից նշել են, իրենք որևէ կապ չունեն Արցախի հանրապետության հետ։ Եւ այս պարագայում մենք այո մենակ ենք, ու ինչ է կատարվել, ինչի համար է այս ամենը։ Ըստ էության 6 օր է, որ մենք այսպես անդադար շրջափակման մեջ ենք,
շարունակական շրջափակման մեջ ենք եւ ըստ էության մենք ադրբեջանի ադրբեջանական կողմից որևէ պահանջ կամ պայման չենք ստացել։ Միգուցե Հայաստանի իշխանությունները ստացել են, որից մենք տեղյակ չենք, չեմ կարող ասել, բայց այստեղ մենք չենք ստացել որևէ պահանջ կամ պայման, որը իրենք ակնկալում են, որ մենք պետք է կատարենք։ Շատերի մոտ քյուր կարծիք կա, որ պետք է լսել ադրբեջանական Telegram-յան ալիքների ալիքերում կատարվող ինչ-որ վանկարկումները եւ դրանից եզրակացություններ անեն, ոչ մենք կընդունենք, որ մեր առջև ինչ-որ պայմաններ են դրված կամ պահանջներ են ներկայացված, եթե դրանք լինեն գրավոր ադրբեջանական կողմից ներկայացված արցախյան կողմի, բայց առ այսօր մենք որևէ պահանջ չենք ստացել։ Հետևաբար մենք նաև չենք կարող որևէ քննարկում անել, բայց մենք բազմից նշել ենք, որ պայման կամ պահանջ ստանալու դեպքում, սակայն մինչ այդ մենք նշել ենք, որ առանց պայմանների ադրբեջանական կողմը պիտի բացի ճանապարհը, այնուհետև մենք պատրաստ ենք որպես լիիրավ այս հարցում բանակցային կողմ նստել եռաչափ հարթակում, այսինքն Արցախի ներկայացիչ, իդեմս նախագահի, Ադրբեջանի ներկայացիչ, իհարկե ցանկալի կլիներ հենց իդեմս նախագահի եւ ռուսական կողմից ներկայացիչ, որտեղ կքննարկվեր ներկայ իրավիճակը եւ այնուհետեւ հենց այդ ժամանակ թեկուզ կարող էինք լսել պայմաններն ու պահանջները եւ դնել քննարկման։ Եթե իրոք խնդիրը բնապահպանական է, մենք դեմ չենք, մենք բազմից նշել ենք, որ պատրաստ ենք այնպիսի ձևաչափով, որը չի խախտի նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները, մոնիտորինգ անցկացնել, բայց ոչ միայն Մարտակերտի շրջանում գտնվող մեր վերահսկողության տակ գտնվող հանքավայրերում, այլ նաև Քարվաճառում, իրենց կողմից հիմա շահագործվող, իրենց կողմից օկուպացված հանքավայրերում եւ ընդհանրապես, եթե կարիք կա, Արցախի ամբողջ տարածքով եւ օկուպացված եւ մեր վերահսկողության տակ գտնվող, եւ դա կարող է լինել եռաչափ, կարող է լինել նաեւ միջազգային կառույցների ներգրավվածությամբ, եւ խնդրեմ, այդ տարբերակին մենք բնավ դեմ չենք, բայց ոչ այս ձևով, ոչ այդպիսի վանկարկումներում իրենց պահանջներով կատարվող ինչ-որ քայլեր։ Սա մենք արձանագրել ենք, բայց առ այսօր որևէ առաջարկ այդ առումով չենք ստացել եւ մենք էլ բնականաբար այդպես առաջարկով հանդես չենք գալու, այսինքն չենք ասելու լավ, եկեք նստեք քննարկենք նոր ինչ-որ ճանապարհը, դրանից հետո բացեք։ Միանշանակ այդպես չի կարող լինել։ Իսկ ավելի խորքային, որ նայում ենք, արդեն իսկ չնայած, որ մենք, նաև ես շատ իմ այսպես հարցազրույցներում, նաև տարբեր այլ հարթակներում բազմից ասել եմ, որ սա բնապահպանական, հիմա հիմիկվանը բնապահպանական չի, դրանից առաջ բոլոր ռազմական գործողությունները նաև որտեղ էին ունենում, գոնե հա ավելի ինտենսիվ սկսած օգոստոս ամսից, դրանք բնավել պատահական չեն, այլ խնդիրը Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջն է, մասնավորապես Սունիքով անցնող այնպիսի ճանապարհ, որը կապում է Ադրբեջանը եւ Նախիջևանը եւ ի վերջո իրենց մեծ Թուրանի գաղափարի իրականացումը, որի անունը իրենք դրել են Զանգեզուրի միջած, դրա ստանալն է։ Եվ այս օրերի ընթացքում ինչ որ կատարվում է, հստակ արդեն ձևակերպումները կան Ադրբեջանի կողմից, հստակ հենց պաշտոնյաների, վերջերս նաև Ալիևը այդպես էլի սամիթի ժամանակ հստակ հայտարարեց, որ մինչև 2024 թվականը պատրաստ կլինի Զանգեզուրի միջանցքի երկաթուղու 70%-ը, ճանապարհի 30%-ը, եւ մենք տեղյակ ենք, հա, նման խոսույթ լսել ենք, երբ Բերձորի միջանցքի մասին էր խոսքը գնում, եւ նույնիսկ այդ գրաֆիկով դեռևս պիտի Բերձորի մեր հին միջանցքը գործեր, բայց տեսեք ինչպես իրենք արագացրեցին եւ ամառվանից սկսեց գործել այս նոր միջանցքը, որ իրենց հնարավորություն տվեց նաեւ այսպես պահելու, եւ նույն կերպ իրենք խոսում են նաեւ Զանգեզուրի միջանցքի մասին, եւ ես վստահ եմ, որ շատ արագ է դա տեղի ունենալու եւ չի հասնելու մինչեւ 2024 թվականը։ Այնպես որ եթե իրենց պահանջները
Հայաստանյան իշխանությունները նաև լսում են այդպես ադրբեջանական մամուլից եւ եզրակացություններ են անում, ապա թող շատ ավելի լավ լսեն ու լսեն ադրբեջանական պաշտոնյաների, մասնավորապես Ալիևի խոսքը, որտեղ հստակ դրված են պահանջները Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ. Եւ մենք բազմիցս այս 6 օրերի ընթացքում նաև կոչ ենք արել, որ դորել ենք Հայաստանյան իշխանություններին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանին, հանկարծ չփորձի, մենք այս բոլոր զրկանքները գիտակցաբար գրում ենք, հասկանալով, որ պահանջները Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից են, եւ մենք գրելով այս զրկանքները, գտնվելով շրջափակման մեջ, պատրաստ ենք դիմակայել, պատրաստ ենք պայքարել, բայց թույլ չտալ, որ Հայաստանի իշխանությունները հանկարծ մտներով անցնի, դնելով անունը, որ փրկում են 120 000 Արցախի հայերին, բայց դրա փոխարեն գնում են զիջումների, տալով օրինակ Զանգեզուրի միջանցքը, ինչը որ պահանջում է ադրբեջանական եւ թուրքական կողմերը, որովհետեւ սա գործելավոչն է Նիկոլ Փաշինյանի. Եվ ես բնավ չեմ զարմանա, երբ օրերից մի օր կպարզվի, որ այս սցենարի հեղինակներից մեկը եւս այս հայկական կողմից ներկայացված Նիկոլ Փաշինյանն էր, որը այս կերպ փորձելով ճնշումներ գործել, որպեսզի հետագայում արդարացնի նաև Զանգեզուրի միջանցքի այդ գաղափարի ստեղծումը թուրքերի համար, այսինքն Սյունիքով անցնող այդ ճանապարհը ի վերջո հանձնելը ադրբեջանական եւ թուրքական կողմին, այնպես որ մենք դիտակցում ենք, որ այս պահին ամբողջ խնդիրը բնապահպանական չէ, որովհետեւ զինվորական գործիչները հաղորդում ջոկատայինները չէին կարող գալ եւ բնապահպանական խնդիրների լուծում ստանալու համար այդպիսի քայլերի գնալ, սա շատ ավելի խորքային է. Եւ նորից ցավով եմ նշում, եթե հիմա արդեն իսկ, չգիտեմ, Հայաստանում մեր հայրենակիցները չգիտակցեն իրականություն ու չտեսնեն այն, ինչ որ կատարվում է, այդ ցավը, այդ դարդը, այդ շրջափակումը գալու է եւ հասնի Հայաստանի Հանրապետություն. Եւ ես ուղղակի հա կոչ եմ անում մեր Հայաստանի Հանրապետության հայրենակիցներին տեսնել այն պայքարը, որ մենք ենք տանում այստեղ, տանում ենք հանուն այն բանի, որպեսի հանկարծ Հայաստանի Հանրապետության ինչ-որ մարզեր կամ Հայաստանի Հանրապետությունը չհասնի այն աղետալի վիճակին, որում գտնվում է Արցախը, որտեղ մենք շատ լավ ենք գիտակցում, որ մեր դիմակայելու արդյունքում կարողանալու ենք փրկել, եթե միասնական լինենք բոլորս, կարողանալու ենք փրկել եւ Արցախն ու Արցախը եւ Հայաստանը, բայց եթե չլինենք միասնական, ապա կործանվելու ենք հենց միասին։ Երեկոյան մի բան տեղեկություն եկավ, որ բացում են, հավաքում են վրանները, տեսանյութեր բար, բայց ցավով դա իրականությունը չի համապատասխանում։ Եվ Տիկին Հակոբյան, ինչներ հատկանշական, շատերի պատմամբ բոլորը այդ կարծիքին են, որ ինչի դիմաց։ Եվ վստահաբար, օրինակ, երեկ Տիկին Զոհրաբյանը ասաց, Լաչինի միջանցքի բացման համար Փաշինյանը փակվելու է Հայաստանը, հենց այս բառը օգտագործեց։ Երեկ ինչ էր դա, մի փոքր կմանրամասնենք, դուք ավելի լավ կիմանաք, հա, այդ շարժը, որ այնտեղ նկատեցինք, եւ ինչ նպատակում էր դա։ Դա ընդհանրապես տեղափոխություն էր, եւ ես ուղղակի խնդրում եմ, հա, մեր հանրային դեմքերին, քաղաքական շատ գործիչների, հիմնականում լրատվամիջոցների, ես խնդրում եմ նման ապատեղեկատվություն այդ արագությամբ չտարածել։ Շատերը իհարկե նաև մեզ էին զանգում եւ մենք գոնե իրենց ասում էինք, որ չկա այդպիսի բան։ Խնդրում եմ ուղղակի չտարածեմ, որովհետեւ դրանով, գիտեք, իհարկե չենք կոտրվում, բայց թույլատվում են, հա, այստեղ մարդկանց ցանկացած հույսը, հետո երբ որ վերցնում ես այդ հույսը, ինքդ թույլատվում ես մարդուն, հետո ապա խնդրում եմ նման չճշտված ինֆորմացիաները չանել, որովհետև դա այնպես չէ, որ ինչ որ մի բան խոստացվել էր, այդ բանը իրենք վերանները քաշեցին, հետո խոստումը հետ վերցրին։ Այդպես հանկարծ կմտածեն, ոչ, դե ինչպես ասեցի ես, այո, երևի ավելի մանրամասն եմ, 2020 թվականի նոյեմբերի 9-ին, ինչքան էլ Փաշինյանը փորձի, ինչպես կառավարության նիստի ժամանակ ասաց, որ չկա այդպիսի բան, ինքը որևէ բան խոսք չի տվել, կան նաև
պատահական չէ, հենց որ Ռուսաստանի միջնորդ կողմ հանդիսացող Ռուսաստանից բազմաթիվ քաղաքական գործիչներ նաև չեն հերքում, երբեմն նաև հաստատում են, որ այո, Փաշինյանը 2020 թվականի նոյեմբերի 9-ին բանավոր պայմանավորվածություն է ձեռք բերել Ադրբեջանի նախագահի հետ, որտեղ ինքը հստակ խոստացել է, որ լինելու է Զանգեզուրի միջանցքը. Եվ ինչու ենք մենք հակված մտածելու, որ եղել է այդպիսի խոստում, որովհետև պատերազմից անմիջապես հետո, այսինքն այդ կնքված պայմանագրից հետո Եռակողմ, ավելի շուտ կներեք պայմանագրի հայտարարությունից հետո, դրանից հետո շատ արագ սկսվեց շրջանառվել այն միտքը, որ պիտի լինի Զանգեզուրի միջանցք, այսինքն Ադրբեջան Նախիջևան կապող միջանցք պետք է ստեղծվի, որտեղ պիտի կանգնած լինեն էլի խաղաղապահներ։ Ինչքան էլ փորձի Փաշինյանը հերքել, այդ խոստումը տրված է եւ հիմա ագրեսոր, թշնամի մեր, այսպես հարևանը եկել է եւ պահանջում է տրված խոստումների կատարումը։ Եվ այստեղ Փաշինյանը իր բնավորությանը, ինչպես հարիր է, ինքը փորձում է նորից այսպես մանևրել, գնալ դեպի Ռուսաստան, գնալ դեպի Արևմուտք, փորձել ինչ-որ լուծումներ գտնել, որպիսի ի վերջո ինքը գիտակցելով, որ միևնույն է հանձնելու է, միևնույն է անելու է, քանի դեռ ինքն է, բայց այնպես անի, որ դա հանկարծ իր անունով չլինի, այսինքն ի վերջո ձևակերպվի, որ ճնշումների արդյունքում կամ մեղավոր էր, օրինակի համար Ռուսաստանի դաշնություն, ինչպես ինքը սովոր է ամեն անգամ դա անելու, բայց ի վերջո ինքը գնալու է դրան։ Եվ խոստումը տրված է Զանգեզուրի միջանցքի, ինչի արդյունքում արդեն իսկ Ադրբեջանը սկսել է իր ճնշումները, սա թերևս փոքրիկ ճնշում է ճնշել Արցախը։ Դուք պատկերացեք այս աղետը, որ հիմա տեղի ունենում Արցախում, ես բնութագրում եմ որպես փոքրիկ ճնշում Ադրբեջանի կողմից, որովհետև դեռևս այդ ճնշումները մեծանալու են եւ Արցախի ուղությամբ եւ Հայաստանի ուղությամբ։ Եվ արդյունքում Հայաստանի Հանրապետության վարչապետը պիտի կարողանա որոշում կայացնել, կամ իր խոստումն է կատարում, կամ կանգնում է ժողովրդի ժողովրդին եւ ինչպես ինքն էր ասում, որ անկեղծ է լինելու ժողովրդի հետ, ապա այլ տարբերակ ինքը չի ունենալու, քան անկեղծ մնալ։ Իսկ քանի դեռ ինքը այսպես մանևրում է, սրանով ուղղակի ինքը երկարացնում է իր իշխանության կյանքը, դրանով ստեղծելով լրացուցիչ դեռևս անվտանգության երաշխիքներ իր համար եւ նաեւ վարգավաճելու հնարավորություն նույնպես։ Ես կուզեմ դուք նաեւ Փաշինյանի վերջին հայտարարությանը անդրադառնալ, հիշում եք Երևանում ցեղասպանության հետ կապված քննարկում էր եւ Փաշինյանը ասաց, որ ինքը չի վիրավորում եւ իրեն թուրք են ասում։ Եվ հենց դրա հաջորդ օրը, թե նույն օրը փակվեց Արցախի ճանապարհը։ Խնդրեմ ձեր տեսակետը իր այս հայտարարության մասով։ Գիտեք, երբ մեր հանրությունը Փաշինյանի ցանկացած արտահայտությունը մեկնաբանում է, քանի դեռ մեկնաբանում է որպես ոչ ադեկվատ մարդու հայտարարություն, կամ զգացմունքային մարդու արտահայտություն, ինքը կարողանալու է շարունակել եւ ինքը կարողանալու է անել այն, ինչ անում է մեր բոլորի հետ։ Այդ մարդը բավականաչափ ադեկվատ է։ Այդ մարդը կիրառում է տեխնոլոգիաներ, որոնք մեծ ազդեցություն են ունենում եւ ինքը իրականում կարողանում է հասնել արդյունքի այդ առումով, որովհետեւ տեսեք վերջի օրերին ինչ տեղի ունեցավ, որը ցավոք սրտի էլի մոլորեցրեց մեր հանրությանը, բոլորը սկսեցին տարածել Նիկոլ Փաշինյանի ու իր կնոջ Զբոսանք Աբովյան փողոցով, այնուհետև իր այդ արտահայտությունը, դրանից հետո իր տիկնոջ ֆուտբոլի այդ նայելու համար հարդարված սենյակը, բայց ինչ-որ ռոմանտիկ այսպես տեսքով, եւ իրականում ինքը ինչ է անում դրանով, ինքը հենց անում է, հենց անելով դա ակնկալում է այն բոլոր արձագանքները, ինչը տեղի ունենում սոցիալական ցանցերում։ Այսինքն, տեսեք, մարդիկ բաժանվում են երկու մասի։ Մի մասը սկսում է վիրավորել, բայց այդ վիրավորանքները նաև այսպես իրենք տեղին չեն այն առումով, որ հնչում են այս կերպ հիմնականում, որ տեսեք, այսքան մենք պրոբլեմների մեջ, դուք ցույց եք տալի, որ իբրև թե հանգիստ զբոսնում եք, որ իբրև թե դուք խնդիր չունեք եւ ֆուտբոլ եք դիտում,
cam hlătesec săran, asume vor încă turc aseluți și virea vor vom, ahăr săran ca când hai banere, a vor încă piti uvachi cearza ca încheng. Orte vin că este de aia când calum, de la nu meți tarațul, naiv, ir arați. Islamul ce am nu smas, să asume vor, naiv me, et amenu, asume haili, iroc, problem ce uneng. Asim când în mâneațați masie, vor asume vor meng problem uneng, iren cencida pe tu mirea viceaitin. Եվ նաև իրենք անում են դա արտաքին լսարանի համար, որ այդպես հա միջազգային հանրությունը տեսնի ու ասի, որ Հայաստանում խնդիրներ չկան։ Այս մի քանի արցախցիները ինչ որ հարցեր են բարձրացնում, որ իրականում փաստորեն խնդիր չի, որտեղ տեսեք Հայաստանի վարչապետ անհոգ կյանքով ապրում է եւ տեսեք, նաև ինքն իր ժողովրդավար է եւ գնում է աշխարհի թելադրած կանոններով, որտեղ ազգությունները որևէ խնդիր իրար հետ պիտի չունենան եւ տեսեք ինքը որևէ խնդիր չունի թուրքերի հետ։ Հետեւաբար, եթե ժողովուրդը ասում է, որ խնդիր կա ու վախենում է, դա այդպես չի, իրականությունը այդպես չի։ Ես օրինակ այսպես եմ մեկնաբանում, իսկ մեր շատ հայրենակիցներ, նաեւ քաղաքական գործիչներ ավելի շատ տրվեցին զգացմունքայինությանը, եւ դա հենց խանգարեց իրատես լինելուն։ Պետք է իրատես լինել եւ հասկանալ ինքը ինչ մեսիջ է տալիս դրանով։ Այդ դեպքում մենք կկարողանանք դրա դեմ առնել, բայց քանի դեռ մենք զգացմունքային դաշտում ենք գտնվում եւ սկսում ենք հենց անել այն, ինչ ինքը ուզում է, մենք ուղղակի օգնում ենք իրեն դրանով։ Իսկ իրականում ասեմ, նաեւ ես իհարկե չեմ զարմանում։ Չեմ զարմանում նման մարդուց, որին մենք բնութագրում ենք, որ ավելի ադրբեջանամետ է կամ ավելի թուրքամետ է, քան ադրբեջանի ու թուրքիայի իշխանությունները, դրանից հետո մենք զարմանում ենք, որ ինքը ասում է, որ չի վիրավորվում, երբ իրեն թուրք են ասում։ Մարդը, որը դեռևս խաղաղ ժամանակ, երբ ինքը եկավ իշխանության ու անմիջապես ստեղծեց խումբ, որ ստեղծեց թուրքերի հետ ու գրեց մեր համար չափորոշիչներ, որը պատմություն առարկայի, հայոց լեզու և գրականություն առարկաների համար, որը ըստ էության մոռացության է մատնվել և հանրային դեմքերի և քաղաքական շատ գործիչների կողմից և ընդհանրապես հանրության կողմից, եւ մեր հայրենակիցները այն մոռացել են, որ 2023 թվականի սեպտեմբերից համընդհանուր իրենց երեխաները հենց այդ չափորոշիչներով ու ծրագրերով, այսինքն թուրքերի կողմից գրված չափորոշիչներով ու ծրագրերով են ուսումնասիրելու հայոց պատմությունը, ուսումնասիրելու հայ գրականությունը, հայոց լեզուն։ Այս նրանց վրա է պետք է կենտրոնանալ, ոչ թե այն առած արտահայտությունների կամ նկարների, որի վրա կենտրոնանում է ժողովուրդը, եւ ի վերջո ինքը ամեն առածից նոր այդ քայլով արագ մոռացնել է տալիս իրականությունը եւ թե ինչ է եղել իրականում նաեւ անցյալում։ Դուք ասացիք, որ պետք չէ, իրենք նպատակ են հետապնդում, որպեսզի իրենց այս քայլերը դառնան մեկնաբանության առարկա, մանավանդ դրանք մեկնաբանում են բուզական դաշտում, բայց եւ իրենց որևէ մի քայլ չմտածված չէ, անմիտ չէ, իրենք գիտեն ինչ նպատակ են հետապնդում։ Աննա Հակոբյանը այդ տեսանյութը մումեր, ֆուտբոլ, գեղեցիկ միջավայր, տոն, երբ հրապարակում էր սարսափելի մեկնաբանությունների տարապեր, որ ինքը փակեց, ես իսկապես ինքը, դուք գիտեք այդ հարցի պատասխանը, իրական նպատակը որն էր այդպեսի քայլ հենց այն պահին, երբ դուք եւ շատ երեխաներ արցախցի, մեկը իր մորն է ուզում ու մայրը եկել էր Հայաստան Եռաբլուր ամուսնու Շիրիմի եւ չի կարողանում վերադառնալ երեխայի մոտ, երեխան իր մորն է ուզում, որը մայրը արցախում է, ինքը եկել էր համերգի եւ հիմա չի կարողանում վերադառնալ իր մոր մոտ, որոշեց մեկը իմ որդին է։ Ձեր որդին է մեկը։ Ոնց է։ Շատ մտահոգ, անընդհատ օրվա մեջ շատ ենք խոսում իրար հետ ու իրականում տեսեք իրենք հեռվից շատ ավելի վատ են պատկերացնում իրականությունը։ Այդ երեխաների մոտ հենց այդ խնդիրն է եւ իրենց, գիտեք, նույնիսկ այդ հետաքրքիր ժամանակը, որ փորձում են մեր հայրենակիցները իրենց համար ապահովել, իրենց շատ կարճ ժամանակով է իրականում ցերում եւ ուրախացնում, որովհետեւ երբ խոսում ենք իրենց հետ ու բազմաթիվ ծնողներ են նույնը ասում, իրենց մոտ այնպեսի իրենք մտածում են, որ այստեղ հիմա պատերազմ է, որ այստեղ մենք ուղիղ վտանգի տակ ենք, եւ հավատացեք, նույնիսկ այն
որ ես խոսում եմ որդուս հետ ու ասում որ չէ, ամեն ինչ նորմալ է, մեր կյանքը ամեն ինչ նույնն է, ուղղակի մի տարբերություն, որ մենք չենք կարողանում գալ քո մոտ կամ դու չես կարողանում մեր մոտ գալ, ինքը հավատացեք նույնիսկ ինձ հիմա չի հավատում ու անընդհատ ճշտում է, տարբեր տեսակի փորձում է տարբեր ձևերով հարցերը տալ, դա որպեսզի ինքը իրականությունը հասկանա, բայց միևնույնն է չի հավատում եւ այդպես շատ են երեխաները մտածում են որ մենք այստեղ պատերազմական իրավիճակում ենք եւ շատ վատ ու ծանր վիճակում ենք, իսկ իրենք մեզնից հեռու են եւ ոչ թե այս պահին երբ խոսում ես իրենք ոչ թե ասում են Երանի դուք մեր մոտ լինեիք, բոլոր երեխաները միանշանակ ասում են որ եթե հիմա հնարավորություն լինի իրենք գան մեր մոտ, ոչ թե մենք գնանք իրենց մոտ, այլ իրենք գան մեր մոտ, այսպիսին են մեր երեխաները եւ գիտեք անդրադառնալով ինչպես եմ ես հասկանում իր այդ առածները, ասեմ ինչպես եմ հասկանում, տեսեք ինչ է անում հիմա ադրբեջանցին, բացի այն որ ինքը ունի ադրբեջանի իշխանությունները ունեն հստակ պատկերացումներ ինչի համար են իրենք սա անում եւ դա Զանգեզուրի միջանցքն է, իրենք դրան զուգահեռ նաեւ մեկ այլ բան են անում, այսինքն դրա այդ մեկտեղ փորձում են այստեղ խուճապ, վախ, քաոս ստեղծել Արցախում, իհարկե իրենք իրենց հաշվարկներում սխալվել են եւ իրենք դա արդեն իսկ տեսնում են, որ չի առաջանում այստեղ խուճապ, քաոս, ինչ որ սարսափ չի առաջանում, բայց հիմնական նպատակներից նաեւ մեկը կոնկրետ այնտեղ մարդկանց արած գործողություններ նաեւ դրանց դա է, ինչը անում է նաեւ Աննա Հակոբյանը ու իր ամուսինը, ու շատ այդպիսի ուսապարկեր, տեսեք ունեն բազմաթիվ ուսապարկեր, որոնց մենք շատերս ասում ենք վայ ինքը տգետ է, վայ ուղեղը նորմալ չի աշխատում, ոչ, դրանք հատուկ մարդիկ են, որոնք ունեն դերակատարություններ, այդ մարդկանց յուրաքանչյուրին տրված է իր դերը եւ սցենարը, ով ինչ պիտի անի, ով ինչ պիտի խոսի, ով երբ ինչպես պիտի իրեն պահի, այստեղ Աննա Հակոբյանը եւս ունի դերակատարությունը, որով ինքը նաեւ ուզում է, այո, ինչու՞ չէ, հիստերիայի հասցնել այն դիտակից մասալին, անզորության այդ զգացումը մտցնել մարդկանց մեջ, որովհետեւ շատերը մեր այսպես հայրենասեր հայրենակիցները, երբ հետները խոսում ես, իրենք ամեն անգամ նման ինֆորմացիայի կրողը դառնալուց հետո իրենց մոտ անզորության զգացում է առաջանում, որ վերջ, իրենք հնարավորություն չունեն այս մարդկանցից ազատվելու, որովհետև տեսեք, եթե այս իրավիճակում սրանք նույնիսկ վախ չունեն իրենց իշխանության հետ կապված եւ անհոգ են, սրանց դեմ նառնել հնարավոր չի, ես ուղղակի ինչ եմ խորտալիս, ու տեսեք, եթե իմ բազմաթիվ ընկերներ սոցիալական ցանցում այդ նկարներով կիսված չլինեին, մեկնաբանություններ առաջ չլինեին, ես չէի տեսնելու, որովհետև ես բացարձակ հետևորդը չեմ ոչ Նիկոլ Փաշինյանի էջի, ոչ Հակոբյան Աննայի էջի, բացարձակ ես երբևէ որևէ անգամ չեմ մտնում եւ չեմ նայում իրենց էջերը, բացառությամբ, եթե լինում է կառավարության միստ, շատ դեպքերում, եթե ինձ պետք է այն հատվածը, որտեղ ելույթ է ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետը, ինձ համար որպես այդքան երկար այդ իրենց արած տափակությունները չնայեմ եւ ավելի շատ ժամանակ չկորցնեմ, իր էջով եմ նայում, որտեղ կարճ տեսնում եմ արդեն իր խոսքը, թե չէ մնացած դեպքերում ես բացառվում եմ, որ իրենց էջերին հետևեմ, ուղղակի մի հետևեք այդ մարդկանց էջերին, մի տրվեք այդ բոլոր մանիպուլյացիաներին, որ իրենք անում են, որովհետև ասեմ ձեզ, սոցիալական հարթակի պատերազմով չէ, որ մենք պիտի հաղթենք, եթե մեր այդ շատ հայրենակիցները, ովքեր ինչպես դուք եք ասում, ես չեմ տեսել, չեմ մտել, որովհետև ահա որ մեկնաբանությունների տարափ էր, որը ինքը փակեց, դրա փոխարեն այդ հազարավորները, ովքեր մեկնաբանություններ են թողնում, թող դուրս գան փողոցներում, մեր մոլորված հայրենակիցների հետ զրուցեն, թող փաստարկներ բերեն, թող փաստեր բերեն, թող ուղիղ կապով կապնվեն Արցախում ապրող հայերի հետ եւ այդ տեսակապով ցույց տան իրականությունը կամ լսելի դարձնեն մեր հայրենակիցներին, այն հայրենակիցներին, ովքեր դեռևս հավատում են Նիկոլ Փաշինյանին, եւ բազմաթիվ նման եւ բազմաթիվ կան տարբերակներ, որոնք կարելի է օգտագործել եւ այդ մարդկանց իրականում չեզոքացնել մեր իրականությունից, որը ցավոք սրտի, չգիտես ինչու, առ այսօր չի արվում, ուղղակի մի տրվեք իրենց մանիպուլյացիաներին եւ հավատացեք իրենք այդ հարթակում եւս կկորցնեն իրենց զորությունը։ Եվ Տիկին Հակոբյան, ինձ սպասել, չգիտեմ,
Ասում են դուք մեզ ավելի շատ եք գոտեպնդում, քան մենք Հայաստանում այս պահին, եւ նախնական զրույցում ասացիք երևի թե մենք ենք իրականում շրջափակման մեջ, որովհետեւ այս պահին չենք կարող գալ Արցախ։ Խնդրեմ, ձեր սպասելիքը հույս ապակալիքը որն է։ Իրականում յուրաքանչյուր իրավիճակում ինչ-որ թևավոր խոսք է ստեղծվում, եւ երբ մեր ընկերները, հարազատները զանգահարում են Հայաստանից, Երևանից, եւ այսպես ուզում են ինչ-որ խեղճ ձայն լսել այստեղ կամ խղճահարված հետտեղից, ասում են, ոյ, ոնց եք, մենք այստեղ գժվում ենք ձեր համար եւ այլն։ Բայց մենք ինչ ենք վատ։ Փառք Աստծո, ամեն ինչ նորմալ է։ Ամենակարևորը, որ մենք անդառնալի կորուստներ երբևէ չունենանք։ Ասել, որ դուք եք շրջափակման մեջ, այդտեղ որ չեք կարողանում գալ Արցախ, եւ հիմա մենք նույնիսկ այստեղ իրար նաեւ գոտեպնդելու համար, որ հանկարծ որևէ մեկը չընկճվի, հանկարծ չկոտրվի, անընդհատ իրար ասում ենք այդ խոսքը։ Եվ գիտեք, կա հպարտության զգացումը, որ մենք անպայման հաջողելու ենք, որովհետև այսպես ինքնանպատակ չի այս ամենը, որ արվում է, եւ գիտեք, մեր կամքից անկախ չի նաեւ, որ այս իրավիճակում ենք մենք գտնվում, որտեւ եթե գիտեք, մեր կամքից անկախ լիներ կամ թույլ կամքի կամ չկարողանա ինքը կամ դրսևորել, ապա ճանապարհն էլ բաց կլիներ, բայց հաստատ շատ մեծ վտանգների մեջ կլինեինք, եւ այն զիջումները, որ իրենք այսպես գնապահպանական խողի տակ այդ ճանապարհին կանգնած են հնչեցնում, հանկարծ մենք տրվեինք այդ իրենց սադրանքներին կամ ճնշումներին, ապա միգուցե ճանապարհը բաց լիներ, բայց իրենք արդեն Մարտակերտում կլինեին միանշանակ, ու նաեւ շատ հեշտությամբ կկարողանային նաև Զանգեզուրի միջանցքի հարցի լուծումը ստանալ։ Ու հենց այդ դիտակցումից, որ մենք այսօր եւ մեր ճակատագրի որոշողը ցանկության դեպքում կարող ենք լինել, ինչպես լինել, հակառակվելով այն բոլոր որոշողներին, ովքեր մեր փոխարեն որոշել ենք, որ մենք պիտի մեր հայրենիքից զրկվենք, մեր երեխաներից զրկվենք, ցավոք սրտի մենք երևի թե քանի որ այս իրավիճակներին երբևէ իրավիճակներում չենք եղել եւ սովոր չենք եղել, որ կունենանք ամեն դեպքում այնպիսի հայրենակիցներ, ովքեր ավելի ադրբեջանամետ կլինեն, քան ադրբեջանցիները, մասնավորապես Հայաստանի իշխանություններին խոսքս վերաբերվում, դրա համար մենք երևի թե ավելի ուշ հասկացանք այս ամեն ինչը, մենք ասելով ի նկատի ունեմ ժողովրդին, որտեղ գոնե մենք ավելի շուտ գիտեինք այս մասին, եւ ավելի ուշ փորձեցինք միահամուռ միասնական կերպով ասել ոչ, ոչ, եւ կարողացանք ասել, եւ հիմա մենք տերն ենք մեր ոչի։ Ու վստահ եմ, որ մեր այս միասնականության արդյունքում, նաեւ մեր հայրենակիցների պայքարի արդյունքում, Հայաստանի Հանրապետությունում ավելի մեծացնելով այդ պայքարը Հայաստանում, Սփյուռքում եւ ճնշումը իշխանությունների վրա ու միջազգային կարևոր հարթակներում կամ կարևոր կառույցների վրա, ապա մենք իրականում կգրանցենք հաղթանակ։ Թեկուզ փոքրիկ, թերևս փոքրիկ քայլերով դեռևս, բայց հաստատ այդ հաղթանակները հետո ավելի մեծ կլինեն եւ մեզ ավելի կայուն ու հաստատուն իրավիճակի կբերեն, քան այն իրավիճակը, որի մեջ մենք գտնվում ենք։ Շնորհակալություն, Տիկին Հակոբյան, շնորհակալ եմ, որ չմերժեցիք զրույցի առաջարկը։ Ես եմ շնորհակալ, պինդ եղեք։